Ուրեմն այստեղ ունենք 17,4/9, հանած 12,2/3։ Եվ հիմա դու կարող ես կանգնեցնել այս տեսանյութը և փորձես ինքնուրույն լուծել։ Լավ, արի համարենք, դու ինքնուրույն արդեն լուծեցիր, բայց մեկ անգամ էլ միասին լուծենք։ Այստեղ 17,4/9-ը ես նորից կգրեմ և դրա ներքևում կգրեմ 12,2/3։ Ահա։ Մեր առաջին քայլը պետք է լինի կոտորակային մասերն իրարից հանելը, այսինքն 4/9-ից հանած 2/3։ Բայց մի րոպե, մենք այստեղ տարբեր հայտարարներ ունենք, ուրեմն ի՞նչ պետք է անենք։ Մենք պետք է վերցնենք 9 և 3-ը և գտնենք դրանց ամենափոքր ընդհանուր բազմապատիկը, կամ որը նույնն է այս երկու կոտորակների ընդհանուր հայտարարը։ Հիմա կվերցնենք 9 և կթվարկենք դրա բազմապատիկները և տեսնենք, թե որն է բաժանվում 3-ի։ Հենց առաջինը 9 է, որը, ինչպես տեսնում ես, բաժանվում է 3-ի։ 9 բաժանած 3-ի հավասար է 3։ Ուրեմն հենց 9 կլինի այս թվերի ընդհանուր հայտարարը։ Ուրեմն այստեղ այս երկու կոտորակները պետք է բերենք ինչ-որ մի բան 9-րդ տեսքի։ Առաջինը չենք ձևափոխի, նույնությամբ կգրենք, որովհետև 17,4/9, այստեղ 4/9-ը հենց ինչ-որ մի բան 9-րդ տեսքի է բերված, 4/9։ Իսկ երկրորդը արդեն պետք է ձևափոխենք։ 12, հայտարարում 9 և 3-ից 9 ստանալու համար մենք այն բազմապատկում ենք 3-ով, չէ՞։ Ուրեմն համարիչը, 2-ը, նույնպես պետք է բազմապատկենք 3-ով։ 2 անգամ 3 հավասար է 6։ 6/9։ Ստացվեց 12,6/9, որը նույնն է, ինչ 12,2/3-ը։ Մի րոպե, բայց հիմա էլ մեր ներքևի կոտորակը ավելի մեծ է, քան վերևինը։ Այսինքն մենք 4/9-ից չենք կարող հանել 6/9։ Ուրեմն ի՞նչ պետք է անենք։ Մենք կարող ենք վերևում 17 ամբողջից պարտք վերցնել։ Այսինքն 17-ից կհանենք 1 ամբողջ, այստեղ եթե 17-ից հանենք 1 ամբողջ, կստանենք 16։ Հիմա կգրեմ 16, և այդ 1 ամբողջը պետք է գումարենք 4/9-ին։ 1 ամբողջը կարող ենք այլ կերպ գրել 9/9, և 4/9-ին կգումարենք 9/9։ Եվ այստեղ կստանանք 13/9։ Ուրեմն ի՞նչ արեցինք։ Մենք 17-ից պարտք վերցրեցինք մեկ հատ, այնտեղ մնաց 16 ամբողջ, և այդ մեկ ամբողջը, այդ պարտքը, որ վերցրել էինք, գումարեցինք 4/9-ին, որպեսզի ստանանք ավելի մեծ թիվ, որից կարողանանք հանել 6/9։ 13/9։ Այստեղ 16,13/9-ը նույնն է, ինչ 17,4/9-ը։ Հիմա պետք է 13/9-ից հանենք 6/9։ Եվ եթե 13 հատ 1/9-ից հանենք 6 հատ 1/9, կստանանք 7 հատ 1/9, կամ որը նույնն է 7/9։ Իսկ այստեղ 16-ից կհանենք 12 և կստանանք 4։ Կստացվի 4,7/9։ Ուրեմն 17,4/9-ից հանած 12,2/3 հավասար է 4,7/9։